Կարմրակուչցի հրացինը ժինգյալով հաց է թխում, թփթփացնում է խմորի մեջ փաթաթված կանաչիները եւ ասում, որ մարտունում այն համը չի ստանում, ինչ կարմրակուճում։ Որտեւ ամեն ինչ էլ էլ է։ Ստեղից մինչեւ կուպաուջ։ Ստեղ եմ արտերի գրաղան բնակարում դա մեր հյատան մեր ծմկնանալը։ Օհանյաների ընտանիքն արդեն 4 ամիս է համեմատում է Մարտունին ու իրենց կարմրակուճը։ Տարբերությունները շատ են։ Ու թեև ընտանիքի հայրը Արմենն արդեն աշխատանք ունի եւ տան անդամներից ինքն ավելի շատ է հարմարվել նոր բնակավայրին, բայց իր գյուղը մտքից դուրս չի գալիս։ Մեր ստեղծած տարածքները, մեր բնությունը ու դաժե ջյուրն էլ տարբերվեց դրան բնությունը։ Մեր մուխ ստեղծային տոնը մուխ շինյալ հավա քորնուկ տես մինա հիշ կանել յուս համի մատիս համել չկես դա ավելի քաղցրա կանտաստը։ Հրացինը հիշում է առատությամբ առանձնացող իր մառաները եւ ափսոսանքով նշում, որ ողջ կյանքի ստեղծածը մնաց հեռվում։ Մենակ եվ ասմա հեր բալոն կամպոտա եղել, եթե մինա կամպոտներն է, ընդենել ամեն ինչից, որ ասում չես կարացի ոտը դնես պատվալի մեջ, էլի ամեն ինչ եղել է։ Մեկացտե այն երեխան գնում է խանութ, ասում է բաս էս բադե հենց չես կարող, անկախ քեզանից պատանում ես։ 4 երեխաների մայր է Հրացինը, ավակ որդին 15 տարեկան է, կրտսեր աղջիկը 8։ Մարտունում վարձած տանը էլ ոչ մի կտոր ազատ հող չկա, ընտանիքով բանջարանոց են ստեղծել, խնամված և կոկիկությամբ առանձնացող մարքերում սերմը հողին տվել, ցանել ինչ պատահի։ Այստեղ ճիշտ ասած են անել, տենում ես բոստան արած, ամեն ինչը, ոնց ինչ որ դե թողել եմ, այդ ամեն ինչ ուզում եմ հետ բերեմ ստի Մարտունին։ Քիար պամինդոր սողան կնանչի լոբի համծախելու համար, համփակելու համար, ուտելու համար, ինչ էլ։ Ինչ որ դե թողել եմ, ուզում եմ այդ ամեն ինչը հետ բերեմ։ Ստե նորից այդ ամեն ինչը ստեղծեմ, անեմ։ Որ այն մոռանամ, որ չհիշեմ այն, որ դե ինչ որ բան թողել եմ։ Էս ծմթափանք ասում եմ անտարին։ Հա, սարքին մտակտիրում ծախ։ Անտարը ինչ կա, ասավա փողը տափին ընկած, հո է կարե, յորանը հու վեր չէ սողացա, մենք մուկ, ամեն անտարը ամեն ինչ ու փող լասա քեզ, դե մենք ստը չի ստացվում։ Հրացինը հեռախոսի նկարներով ցույց է տալիս կարմրակուճի իրենց տունը, ծաղկաշատ բակն ու հոգոց հանում, ամեն ինչ մնաց անցյալում, բայց չեն հուսահատվում, նորից կստեղծեն։ Երբ կար ընտրություն մնալ Հայաստանի Հանրապետությունում, թե վերադառնալ Արցախ, ամուսինը միանշանակ ընտրեց Արցախը։ Իմ ամուսինը ամա չէ, ես այս հողի համար եմ կռիվ տուվել, այս հողը մեկը մնամ, ես չեմ գնա ոչ մի տեղ։ Գնում անդենց աշխատում, մինչև մեկը դեղ աշխատանքից, մեկից հետո էլ գնում անդենց չասնի գործ, ասում են բիհավի, գիտամ սվաղի, պատի, դենց գործեր անում էլ։ Անգելինան արդեն մի քանի ամիս է Մարտունու թիվ 1 դպրոցն է հաճախում։ Կարմրակուճում եղևնիներ չկային, Մարտունում հենց դա է իրեն գրավում։ Քիչ աշակերտներ կային հայրենի գյուղում, այստեղ շատ են համադասարանցիները։ Այստեղ լող յոլկա աղաշենք է, այստեղ զարդարատմներ ես, բայց մեր շին ես դիչիլ է։ Բայց ես շին ինչ նսկալոտում։ Մեր շկոլը շեր, շկոլը։ Այստեղ լավ չի շկոլը։ Լավ է, բայց մեր շկոլը շոլ է նման չի։ Ինչ երազանք ունիս Անգելին է։ Բեկին Գյումրեքիչ։ Արմենը Մարտունում ցանկացած գործ անում է, ժամանակավոր իրենց կացարանը մացառուտներից մաքրել, տնամերձ հողամասում բանջարանոց է հիմնել, կանաչուց բացի վարդի տնկիներ է հողում դրել, իրենց ծաղկաշատ տանը նմանեցնելու համար, բայց թաքուն հույս ունի հոգում։ Ինքը սպասես վեհդույթը յորկանին, միջով մենք ենք սպասես վեհդույթը յորկանին կյադույթ։ Իսկ մինչ բաղձալի օրը գա, պետք է արարել և մեծացնել արժանապատիվ քաղաքացիներ։ Մարիամ Սարգսյան, Արցախ լրատվական։